Պարոն Քոչարյան, ըստ էության ոչինչ չստացվեց, հա, այսօր մայրաթորի դեմ անելու։ Ըստ էս սա ի՞նչ էր, ի վերջո տեղեկատվական տերոր էր, թե ֆեյք, այսպես ասած, հարցակում էր, ինչպես կգնահատեք։ Սա իմ կարծիքով հերթական փորձն էր, զանդաժն էր, այսպես ասած, որպեսզի ստուգեին հավատացյալների տրամադրությունները, եւ իմ կարծիքով տեսնելով, որ շատ բուրն արձագանք եղավ, հատկապես նաեւ հաշվի առնելով, որ քսիտովող կողմը, հա, իշխանա մերձ էր, այնտեղ նաեւ որոշ կառավարության իսկ պողակների աշխատողներ կային եւ ղեկավարներ կային, իսկ ժողովուրդը այսպես ասած այդքան էլ լավ չի վերաբերվում ներկայիս իշխանություններին, դա ոնց որ իրար վրա համադրվեց եւ ռեզոնանսը շատ ավելի վատ եղավ իշխանությունների համար, եւ մենք այսօր տեսնում ենք, որ հազարավոր մարդիկ եկել են կաթոլիկոսի պաշտպանության եւ շատ ավելի շատ մարդեր կգար եղանակային պայմանները հաշվառվելով եւ այլն, իսկ իրենցից որևէ մեկը չկա, բայց անընդհատ իրենք այս հարցը բզբզելու են, որովհետեւ իրանք իրանց համար հայ առաքելական եկեղեցին դա այն ազգապահպան եւ պետական պահպան ինստիտուտն է, որը անպայման պետք է կազմակերպվի ըստ իրենց ծրագրերի եւ փորձերը անընդհատ շարունակվելու է, դրա համար մենք պետք է զգոն լինենք եւ անընդհատ ամեն վարկյան պատրաստ լինենք եւ մեր եկեղեցին եւ մեր եկեղեցու առաջնորդին պաշտպանել։ Պարոն Քոչարյան, կազմակերպիչներից մեկը կարգալույց հոգևորական է եւ երեք հայտարարում էր, որ Զումով միտինգ են արել եւ որոշել են, որ պետք է կաթողիկոսը հրաժարական տա։ Ժամանակակից տեխնոլոգիաները թույլ տալիս են նման միտինգների եւ այսպես ասած իրականություն բերել։ Չէ, Զումով ամեն ինչ էլ կարելի անել, Զումով կարելի է ճաշ եփել, հա, Զումով կարելի է ինչ-որ դպրոց գնալ, Զումով կարելի է ինչ-որ ծույց կազմակերպել, ըստ կազմակերպել, բայց իրականությունը այստեղ է, իրականությունը վիրտուալ իրականություն չէ, ինչքան մեզ փորձում են 2.5 տարի ստիպեն ապրել այդ վիրտուալ իրականության մեջ, բայց իրականությունը այստեղ է, այս տարածքում է, Հայաստանի տարածքում է, եւ իրական մարդիկ, իրական ժողովուրդը, այն ժողովուրդն է, որը պայքարում է իր ազգաստեղծ, ազգապահպան ինստիտուտները պաշտպանելու համար։ Նույն այդ պայքարի հետ կապված Նիկոլ Փաշինյանը ոգևորությամբ նշում է, որ Հանրապետության հրապարակը չի լցվում։ Սա կարող է ցուցանիշ լինել այդ պայքարի համար, թե ոչ։ Բացարձակապես, որտեղ նայեք, Նիկոլ Փաշինյանի համար էլ հրապարակ չի լցվում, հա։ Մենք տեսանք Նիկոլ Փաշինյանի կազմակերպած եւ իր աջակիցների կազմակերպած, հա, բողոքի ցույցերը, հավաքները եւ այլն, մենք տեսանք հայտարարակ երթը, երբ ամբողջ պետական ռեսուրսը օգտագործվեց եւ կարողացան մեկ տասնյակ հազարից ավելի մարդ միայն հավաքել, հա, մարդկանց պարտադրելով, ստիպելով նախարարներով, այսինքն մենք տեսանք, որ իր աջակիցները, որ հայտարարում են հավաք, կառավարության դեմ հավաքում են 30-40 հոգի կամ չգիտեմ, հապարանում 60 հոգի է ցույցի դուրս գալիս, այսինքն այստեղ խնդիրը ոչ ընդդիմությանն է, ոչ իշխանությունը, այստեղ ժողովուրդը ուղղակի քաղաքական ապացիայի մեջ է, դա եւ կապված է պատերազմում տեղ ունեցածի հետ, բազմազար զոհերի հետ, բազմազար վիրավորների, հաշմանդամների եւ անհետորածների, եւ մարդկանց գլուխը շատ ավելի խառն է այդ հարցերով, քան քաղաքական, եւ շատ մարդիկ նաեւ դուրս չեն գալիս, քանի որ 2018-ին դուրս եկան եւ տեսան ինչի բերեց դա, եւ մարդկանց մոտ արդեն շատերին հանդիպել եմ, մեջը արդեն կոմպլեքս է ձևավորվում, որ ավելի լավ է փողոց դուրս չգալ, որովհետեւ այս անգամ դուրս եկան, մեր գլխին ինչ է գալու, դա այսինքն այստեղ այսպես ասեմ, ընդդիմությունը պետք է շատ ավելի ճիշտ աշխատանք վարի, մի քիչ ավելի գլոբալ մոտենա այս հարցին եւ մարդկանց հավաքագրելու կամ նույնիսկ հավաքագրված մարդկանց պահելու ջանքեր պետք է գործադրի։ Ավելի կոշտ քայլերի գնալով։ Ոչ միայն կոշտ քայլերով, այսպես ասեմ, այն քանակը, որ գալիս է շորթի, բավական էր նույն իշխանապետություն անելու համար, ուղղակի քանակներից կազմակերպիչների չեմ, ես չեմ կարող ասել ինչ այնտեղ կատարում եմ քննարկում, բայց ուղղակի մասն գիտական առումով եւ հայացքով այն քանակը, որ հավաքվեց նույն հանրապետության հրապարակում, դրան դասերովսին բավական է, որպեսզի իշխանապետությունը կարող ինչու՞ չեղավ այդ սխալների վերլուծումը, պետք է անել ներկայիս ընդդիմությունը։ Եվ պարոն Քոչարյան, երեկվանից համացանցում հայտնվել է փաստաթուղթ ՀԱՊԿ-ի հետ կապված, հա, որ մեզ նախապես տեղեկացրել էին
ինչ է կատարվելու։ Հիշում եք, պատերազմի ընթացքում մենք խոսել ենք այդ մասին, հապկի դիմելու անհրաժեշտության եւ այլն։ Սա ի վերջո ձեզ համար նորություն էր, թե ոչ։ Դիտ նորություն չէր, արդեն որտեղ այդ խոսակցությունները գնում են եւ նաեւ արդեն պարզել, որ նույն պատերազմի ընթացքում կան առաջարկել եղել պատերազմը կանոնացնելու փոխանցելու։ Ոնց է դարվել, ոնց է համալրվել կամ չի համալրվել հայոց բանակը, ոնց են 10 օր Արցախի նախագահը Մարտիրոսյան Փաշինյանը չէին ուղարկում, այսինքն գիտեք ինչ է ցավալի, այս ամեն ինչը ժողովրդի վրա, հա, չի ազդում։ Հա, ինձ եթե վաղը Փաշինյանը կանգնի ասի դավաճանելու լավն արի, կասեն հալալ է սա։ Այսինքն այդ իր զանգվածը, հա, որը ամեն ինչ ներում է իրան եւ հանուն հների չվերադառնալու պատրաստ են գալի եւ դա իշխանություն վերցնի, հա, այդ կատեգորիայի համար բացարձակապես նույնիսկ այդ փաստաթուղթը չարժի։ Այս կատեգորիան չեմ ուզում վիրավորեմ, հա, դա չի վիրավորում ամբողջ ժողովրդին, բայց այս կատեգորիան կոնկրետ Նիկոլ Փաշինյանի վերջին օրերի աղանդավորներն են,